Երկու սինդրոմ կա ստեղ առնվազն իրա մոտ։ Այս իշխանության ստեղծած այս իրավիճակը ինչի է տանում։ Մեկը՝ թիրախավորել ու հարձակվել կնոջ վրա, որ պրոֆեսիոնալ է, եւ կին, որ սեփական կարծիք ունի ու արտահայտում է սեփական կարծիքը։ Ինձ համար այս կանանց նկատմամբ սրանց արշավը, այս մարդկանց, սրա մեջ է տեղավորում։ Այս երկու արժեքների, որ ներեցեք, երեք, որ կին է, պրոֆեսիոնալ կին է, վերջ, թիրախի ենթակա է, կին, որը իր սեփական կարծիքը ունի ու արտահայտում է, դա էլ թիրախի ենթակա է, ու նաև զինվորների հետ կապված էլ ամեն ինչը գցել զինվորների վրա, թող չբերեն պատճառաբանություն, ինչ որ իրանց քաղաքական հակառակորդներին, բանին, այս մեկին են ասում, ինչի չես զոհվել, դա զինվորի վրա մեղքը գցելու քայլերի շրջանակում եմ ես դիտարկում։ Եվ հետո այս ամեն ինչը նրանք մտածում են օգտագործել իրենց գործունեության մեջ։ Սա հստակ ձեռագիր է, սա ուզում եմ հստակ ասել։